Բարևարիջան, շահունակում ենք խաղալ Supermarket Simulator։ Ես սկսեմ արդեն խաղը, ու խաունթը արդեն բացեմ։ Իսկ դուք իջեք մի հատ բաժանորդագրվեք ալիքին ու լայքերը դրեք։ Այսօր մենք հայրջան ապրանք չենք առնի, ապրանք կառնենք, կտեղադրենք, բայց լիցենզիա չենք առնի։ Այսօր փող կաշխատենք մենք, որ կառնանք մեր Supermarket-ը արդեն ավելի մեծացնենք։ Մեզի երևի մի 25,000 փողա պետք։ Հեսա մի հատ կնայինք, որտեղ էր հեսա, ստեղ, թե չէ, չէ հեսա, 9,500 դրամ փող ենք աշխատում, որ կարնանք արդեն մեծացնենք, որ լիքը ապրանքներ արդեն կարնանք բերենք, որտեղ ստեղ նայք հայրջան արդեն տեղ չկա, այս իրեք ռիադը արդեն համայրա վերջացել, այս մի հատը վերջացել է, այս երկու հատն էլ էս եք պրծնի։ Լայքեր դրեք ու բաժանորդագրվեք, ովքեր բաժանորդագրված չեն։ Ունենք 6,000 դրամ փող, այսինքն շատ քիչ մնաց մեզի, մեզի մնաց 3,500 դրամ փող աշխատենք, մի հատ հեսա խաղը արագացնում ենք ու այս 3,500 դրամը 3 րոպեում բերում ենք, որոխի չեմ կամպակին, սյոր կարոցը, ծանայք ինչ մեծ Supermarket-ը լինելու ու ինչ լիտքը ապրանքներ ենք ունենալու։ Սյո, նայում ենք հիմա մեր խաղոնթի առևտրին, $6,700, $6,800, $6,900, $7,000, մնաց երեք, իրքան, մնաց $2,500, $1,000 արդեն աշխատեցինք։ Կարող է սերիայում էլ մի անգամից կարողանանք մեծացնենք մեր Supermarket-ը, կարող է, հնարավոր է, բայց ավելի լավ է մի հատ ռեկլամա առնենք հենց հիմա մի հատ թերթերի վրա, թերթերի կամ հեռուստացույցի, որտեղ անենք, որն ավելի շատ մարդ, հեսա, հեռուստացույց, 15 հոգի մարդ է գալիս, առնենք, դե YouTube-ով 20, չէ, 20-ը ինչի շատ է, թերթով, իսկ որ անենք, ինչի չի չկա, այդքան մարդ պետք, կամ էլ այսի, այսի, համ էլ կտենենք ինչ ձևի է, ստեղ հիմա թե էլմենտ դուրս, կարող է ռեկլամ տենենք, չէ, այստեղ չի, ռեկլամ չկա ստանը, լավ, ոչինչ, այսա կարևորը, որ հեսա, լիքը մարդ եկավ, մեզի շատ քիչ ժամանակ մնաց ես Supermarket-ի խաղին, սա շուտով կավարտենք ես խաղը ու էլ չենք խաղալու, ինչքան էլ որ update-ը լինի, սա ասեմ քանի օրից չենք խաղալու, ամեն մի լիցենզիան մի օր ենք հաշվում, ուրեմն 3, 6, 9 օր, 9 օրից էլ չենք խաղալու, լավ, ամենաշատ 10 օր, 10 օրից էլ չենք խաղա, այդ խաղը, ամեն օր մի հատ լիցենզիա կառնենք, ստեղ բայց մենք տեղ ունենք,
ավելի մեծացնել մեր սուպերմարկետը։ Հա, դես կամերայով վելնում ենք, գալիս ենք ստեղ, հա, կա, level 4, 14,500 դոլար, բայց երևի մեզի պետք էլ չի գայսի, ամենավերջինը, մենք, մենք դեր խնձորներ, մրգեղեն ունենք, ստեղ կարանք ծախենք, իսկ մրգեղենը որյորդ լևելից աբարձվում, տասնը ութ, տասնը հինգ, իսկ մեր մոտ 14-րդ լևելում որն է, 12, 13, 14, պիցա, յաշիկ, կարտոֆիլ, սուշի, պիցա, շոկոլադնի, պաստա, լավ, մի հատ կարտոֆիլ կարող ենք բերենք, իսկ ի՞նչ հերթա, 8500 դոլար փող ունենք, 8600 դոլար փող ունենք, 900 դոլար մնաց, Եո 800 դոլար մնաց, լևելն էլ փոխինք, ես ամութեն գնում ա, 4 ժամից, եսին շատ են, լավ, ակեք, սուպերմարկետը արդեն փակի ենք, որտև մեզի շատ պետ չի մարդկա, թող ես կան այս սաղ առնեն գնան, եսին չեղով, առախի բերը, կարտով 33, կետ 37, իշկան վաղթա արովտը չեի արի, սյո, նես այդ սմարդիկ տող ծվերվեն գնան, ու արդեն սուպերմարկետը մեր մեծացնենք, նենց անենք, որ ինձ ամենավերջինն էլ վետալենք, բայց ընդեղ չեր բերում կանաչ, կանաչ նշոն չեր բերում, որ արնենք, այսինք շատ են, այդ չեն կարում առագասնենք ավելի, ես ռեկլամ արինք, սյո, համայրա պրծն հումա, իրեք հոգի մնաց, արի ինչ ես կայն ստեղ, գործ արա, ստեղ մենք ապրանք չունենք, սրանք ինչ են, ստեղ ինչի մենք տենց ապրանք չունենք, որ սրանք խոսքի օպշի կա, մուկաները կա, այդտես սապրանքները ինչ են, այս պանիրների համար խալը, մեզի խալը ձենի կապետ, սյո, մարդիկ ծվրվան, իմը մեծացնում ենք մեր սուպերմարկետը, ուրա,
Նաստրոիդը level 3 ուստի level 4-ի չեն կարա Ռաշերի մինի մագազին Սյո կուպից մեծացրեցինք ու տզեց այսի ուրիշ բան այսի ուրիշ բան ես խոսքեր չկա բայց այնեցա որ տեղ չի անի Էդիտ մի հատ լիցենզիա առնենք այսօր համ լիցենզիան թող լինի համ էլ սուպերմարկետը մեծացնելը թող լինի վսյո ուրա լիցենզիա ֆոնն ենք վեկալում $310 ինչա ստեղ բոյ յաշի ինչ բյոյ յաշի 12 ինչ սի դուն ոնց որ չի պուդրա հա քաղն է պոնչիրների վրեն որ պուդրա են լսնում այդ դրանից հա ինչա պրոստի յոգուրտ հետո վանելինի յոգուրտ հո երկու տեսակի յոգուրտ ենք բերելու մեկ էլ ապերսինովնի սոկ սյո առանք այս լիցենզիան ոչ ավելի լավն էր հիմա մեզի ինչա պետք ապերսինի սոկ ուրա հեծա մենակ չասես որ խնձորի սոկի տեղը կա ստեղ լավ պրտանք երկու տեղ ազատա Ինձ էլ կանենք, դե կողը դնենք ստեղ դատարկ չմնա Արժի մի հատ խալաձիններ ձարկացնենք $500 ոչինչ Սյո ու ապերսինի սոկ 4 հատ մի 3 հատը սրանից Այդ ճան ես Եսօր Վասերյան լայքերի արժանի համի հատ լայքերը դրեք Սյո Հիմա տեղադրում ենք ապերսինի սոկը Ես եղ խնձորնը Ես այս ապերսինը Այս ու ենք ու Մատ կամացածն ենք խաղը Միսի ստեղ Ես միուսը ստեղ Միուս ուրա արա Կաղ ես մեր կտտ շատ տարելա Պա ես նա դրե Սրան արժի գործից անել Ուրա ապերսինի սոկը Ստեղ չի, ստեղ չի Սրան կիլ չեն Ես եղ խնձորնը հես ապերսինի սոկը Արա քեզի գործից հանել եմ արա Խես տենց ուլի հայասքով նայում ես ապերսինի սոկը խես տարի դրը պայստը Տարի դրը պայստը մի հատ ձեն էլ չի անում Սյո հայր ջան Նայք ինք սիրուն տես ստացավ Սենց դատարկություն արդեն մեր սուպերմարկետում տիրում Մնացած ապրանքները ինչ էր Ստեղ են գալիս Սմետանը կա Պանիրի համարա պետք Այսի Յոգուրտ Մեզի քանի տեսակի խալաձիննի կա պետք Ուրեմն ես Յոգուրտները 3 տեսակի յոգուրտ ունենք Մի հատ խալաձիննի մեջ Սիրուն չի լինի Արժի ամեն մեկը մի հատ խալաձիննի մեջ դնենք, բայց տենց էլ շատ կլինի
Ո՞նց անենք։ Երկու հատ խալեզինքի մեջ որ տեղավորենք, երկու հատ խալեզինքի մեջ կարող 8 հատ տեղավորենք, 2 2 2 6, լավ, երկու խալեզինքի մեջ կտեղավորենք, երկու հատ մի հատ խալեզինք պիտի առնենք, հետո մի հատ սրա համար պրոշու պայա ինչա, վիչինայա ինչա, երկու խալեզինք, հետո մի հատ պանիրի համար, պանիրի համար բայց կտնենք ինչի հետ, վարկյան, սրանք տեղավորածա, սմետանի հետ պանիր տնենք, սիրուն չի լինի, ես ինչ եմ հեռվացրել, որ այս քաղցրները հետ խեմ դրեսի, լավ, դալշը հետո, իմա ես մի հատ խալեզինք եմ զարգաստալի, լավ, հայր ջան, այսօր այսքանը, այսքանով ավարտեն այսօրվա սերիան, ես ամեն ինչը դասավորած, մյուս սերիայում կգամ, դուք սպասեք մյուս սերիային, լայք եր դրեք, բաժանորդագրվեք, տարածեք ալիքը, տարածեք վիդյոն, թող լիքը լայք իրավարքի, ընենցարեք, որ այս ամսվա վերջ հասնենք մոտավոր 1500 բաժանորդ հասնենք, մեզի մնացելա ընդամենը 110 բաժանորդ, 110-108, եթե չենք հասնի 1500, գունը հասնենք 1450, սյո հայր ջան, այսօր այսքանը, սպասեք մյուս սերիային,